Չէ, դե իրոք շատ վատ բան ա եղել, Սիրած ջան։ Սիրած չէ, Սիրակ։ Ինչ։ Սիրակ։ Դե դա քո կարծիքն ա։ Ի դեպ, ընկեր Թովմասյան, հիմա իմ դասարանում եք դասի։ Ես իմացել եմ, որ իրենք շատ վատ են պահել ձեր հանդեպ ու նրանց փոխարեն ներողություն եմ խնդրում։ Պետք չի իրանց փոխարեն ներողություն խնդրել։ Ի վերջի վերջո ես մանկավարժ եմ եւ ես ինքս կվարժեցնեմ այդ մանուկներին։ Ոչ, մենք հիմա միասին կգնանք եւ ես նորից խիստ նկատողություն կանում իրենց։ Ոնց ուզեք, ես մաքսեմ տեսնեմ։ Ձեր հեռախոսն է։ Ձեր հեռախոսն է։ Այս բան, ընկերոջս երեխու հեռախոսն ա, մնացել ա մոտս։ Էս էլ երևի երեխեն ա զանգում, ասի ինչ եղավ հեռախոսը, սա մի հատ խոսամ, ա բալես։ Մամ, մի հատ Ռոբին կտաս։ Ես եմ տորմուզ, ասա։ Հա, մամ ջան, ջոկեցի, որ դու ես։ Մի հատ Ռոբին տուր։ Ռոբն ա։ Վայ, Ռոբ ջան, դու ես։ Ուղղակի ձենդ։ Շուտ ասա։ Ասեցի զանգեմ ասեմ, որ դիպլոմիդ հարցը եղավ, Ստյոպիկը կսարքի։ Է, շատ լավ ա։ Բայց մինչև իրիկուն 200 000 դրամ պետք է տանք իրան։ Որ ինչ 200 000, 200 000-ով կընդունվի մանկավարժական կավարտ է։ Դե էդ ա գինը։ Հիմա ուզում ես ուզի, չես ուզում, ոնց կարաս չուզես, արդեն սարքել եմ տվել։ Լավ, դե փողի հարցը մի բան կանենք, դու արի շուտ դպրոց, ես ուղղակի չեմ կարող դուրս գամ, դասի եմ, բայց ինձ կանես պահակը քեզ չճանաչի, թե չէ էլի էլեկտրաշոկով խփելու ա։ Արխային, նես կանեմ, вообще չի ջոկի, որ ես եմ։ Կարա ամենաթարախ փոխտնօրենն ա, լավ ա։ Կարա չջոկ այդ վիդեոն, թե չէ ինչ կանես։ Կգնաս ու Կարախանյանին կասես, որ իրան ասել ես թարախ, ու մենք այդ վիդեոն չենք ջնջում։ Ահա։ Ջնջի քեզ ասում։ Երեխեք, երեխեք, գալիս եմ։ Մի վայրկյան, սովորաբար դուռը բացվելուց հետո վերևից ջուր ա հոսում։ Փաստորեն այս անգամ կաթ էր։ Կանգնեք, պետք է նայել ոտքի տակ։ Ես շատ վրդովված եմ ձեր երեկվա պահվածքից։ Մեծ մարդիկ եք։ Ավագ դպրոցի աշակերտներ եք, ձեզ տարրական դասարանների պես եք պահում։ Մենք այս ամիս արդեն երկու պատմության ուսուցիչ ենք կորցնում։ Մեկին ձեր պատճառով տանում են հոգեբուժարան, մյուսը իրեն նետում է պատուհանից։ Երրորդի հետ ի՞նչ եք անելու։ Հունից հանելու եք, ձեզ տա մի բան անի, ընկնի բանտ։ Պատկերացնում եք նման բարի մանկավարժի հետ ինչ կանեն բանտում։ Կհոշոտեն, կնեղացնեն, կստորացնեն, փալաս կսարքեն, ճիշտ չեմ, ընկեր։